ժողովում 3 տեղ ունեցավ Բախում Ալեն Սիմոնյանի եւ Նայրա Զոհրաբյանի միջև։ Ալեն Սիմոնյանը հայտարարեց, որ քանի գլխանի էիք, որ մեզ չսատարեիք։ Այ համեստության կոչերով իշխանության եկած անձանց կողմից որքանով է սա ճիշտ։ Նախ Ալեն Սիմոնյանի այդ հայտարարությունը մի քանի տես դիտանկյունից նայեք։ Առաջինը, պարոն Ալեն Սիմոնյան, դու խոսում ես կնոջ հետ։ Դուք խոսում եք կանանց իրավունքներ, Ստամբուլյան կոնվենցիա, չգիտեմ ինչ էր, բայց դու տարական հարգանք չունես կնոջ հետ խոսելուց, հա, ֆիքսենք սա։ Երկրորդը, Ալեն Սիմոնյան, դու խոսում ես ազգային ժողովի պատգամավորի հետ կամ խմբակցության հետ, ում հետևում կանգնած է հսկայական ազգային զանգված, մարդիկ են կանգնած, այսինքն դու խոսում ես այդ բոլոր մարդկանց հետ հատիկ առ հատիկ։ Երրորդը, այդ մարդիկ որ չուզեին, կարող են դեմ չքվեարկեին, լիքը գլուխներ ունեն, դու չկասկածես։ Եվ ես շատ վատ եմ սա գնահատում, ընդհանրապես ես վատ եմ գնահատում այն միջավայրը, որը առկա է ազգային ժողովում, այդ անհարգալից վերաբերմունքը, եւ բոլորը թող հիշեն, չմոռանան, թե ինչպիսի իրավիճակ էր 2 տարի առաջ Երևանի ավականին։ Մեծամտական մոլուցքով տարապող մարդիկ այսօր որտեղ են։ Իհարկե իրենց փոխարեն եկան, ասեմ, բեթարից բեթար եկավ, հա, բայց ես սրանք են գնալ, սրանց կյանքը, քաղաքական կյանքը կարճ է։ Նորից եմ կոչանում իմ քայլ խմբակցության բոլոր անդամների, ովքեր ունեն այսքան պետականամետ մտածողություն, այս պահից սկսած պետք է հասկանան, որ սա իրենց ապագա չէ, որ այսօրվա իշխանությունների քաղաքականությունը արատավորում է անձամբ իրենց պատիվը, վաղը մյուս օրը իրենք հանկարծ չկասկածեն, որ մեկը ես իրենց երեսով եմ տալու այսօրվա քաղաքական համակարգի ոճրագործություններ ու ասել եմ՝ դու սատարել ես, ու ինքը էլ կյանքում չի կարողանալու քաղաքական դաշտում ինչ-որ գործունեություն ցալ, դրա համար թող խելքի գան, դրա համար թող ուշքի գան, եւ հենց այսօրվանից ներկայացնեն հրաժարական, ընդհանրապես դուրս գան այդ խմբակցությունից, ես չեմ ասում մանդատ դնեն, եթե իրենք դուրս գան խմբակցությունից, ես կհասկանամ, որ իրենք այսքան արժանապատվություն ունեն։